թո ոչ մի զող չպահանջվի ինձնից բացի։ Հայ մեծ բանաստեղծ Եղիշեչարենցի մահվան վերջին տեսիլը։ Երևանի բանտում անցկացրած վերջին օրերը, դաժան հարցաքննությունները, քո միակ փրկությունը, մեծ բանաստեղծի կյանքի ողբերգական դրվագները նկարահանված Իզաբելա Չարենցի հուշերի հիման վրա։ Վերջին երկու տարիներին ուղակը նրա շուրջ գնալով սեղմվում էր։ Ժողովրդի թշնամի եք, Չարենց։ Ստալինյան ռեժիմի անմարդկային դեմքն ու Չարենցի կյանքի անձնական ողբերգությունը։ Թիֆլիսցի եղջակակին դո։ Չենի սոմերի դեդա։ Չարենցը Ստալինյան տերորի ամենանշանավոր զոհն էր, որ տվեց հայ մշակույթն ու գրականությունը։ Գիտեք ինչ է կատարվում մարդու հետ, երբ նրանից խլում են հավատը։ Դատապարտվեց ոչ միայն գրողը, այլև նրա ընտանիքը։ Կինը Իզաբելան բանտարկվեց և ակսորվեց, մանկահասակ դուստրերը որբացան։ Ես նրանցից ընդմիշտ բաժանվեց։ Նորից եմ կրկնում, զգույշ եղիր։ Հերասներ Հայաստանի Սուեդական գրողների միությունից։ Չարենցի պոեզիան երկար տարիներ արգելված էր խորհրդային իշխանությունների կողմից։ Թե ձեզ, այսօրվա կուզիկ պոետներ։ Կյանքի ֆիզիկական ծավալների մեջ չպարփակվող նրա կերպարը անհասանելի մնաց ժողովրդին։ Իսկ ես 50,000 տող եմ կրել։ Հանճարեղ բանաստեղծի կյանքի այն ժամանակահատվածը, որ երբեք հայ կինոյում չի ներկայացվել։ Չարենցը հենց նույն օրը եկավ դարաճիճակ։ Սաստիկ բարկացած էր ուտում։ Շրեք, ես ձեզ ցույց կտամ, ով ընտանիքն եք վրընդում։ Չարենց, բանաստեղծի մահվանից 75 տարի անց առաջին անգամ հեռուստաէկրանին։ Հակահեղափոխական, տերորիստական գործունեությամբ գլխավորվում էր Չարենցի, Բակունցի, Ալազանի կողմից։ Հիմա ինչ կասեք, դասուտ է։ Չարենց, ամեն ինչ լավ է։ Չարենցի և Իզաբելայի կյանքի ճակատագրական պահերը Ազատություն ռադիոկայանի մահվան տեսիլ գեղարվեստական կինոդրամայում։ Նոյեմբերի 27-ին հեռուստատեսային պրեմիերա Armnews-ի եթերում, նոյեմբերի 28-ին օնլայն պրեմիերա Ազատություն TV-ի եթերում։ Լուսամփոփի պես աղջիկ, աստվածամոր աչքերով։